Ողջույն, հարգելի հետևորդներ, եթերում Ջենյուսի շաբաթվա ամփոփումն է։ Կարևորի մասին հաջորդիվ։ Ռուբլու փոխարժեքը դանդաղ, բայց կայուն աճում է։ Այսօր ահակալագի տարադրամի փոխանակման կետերում 100 ռուբլին կարելի է փոխել 3.5 լարիով։ Օրացույցային ձմեռն ավարտվել է, սակայն դրսում օդի ջերմաստիճանը -10 է։ Այս ցրտին հնարավոր է, որ Ջավախեցյան փողոցի բնակիչները 1 ամիս ջուր չունենան։ Բանն այն է, որ դեռ անցած տարի աշնանը սկսված գոյուղագծի և ջրատարի նորոգման աշխատանքները պետք է ավարտին հասցվեր մինչև այս տարվա մարտի 15-ը։ Սակայն եղանակային պայմաններից ելնելով այդ շինաշխատանքներն իրականացնող ընկերությունը չի ուզում սկսել աշխատանքները, քանի որ բնակիչները կմնան առանց ջրի մոտ 1.5 ամիս։ Ահակալակից Գոր Այվազյանը 51 կիլոգրամ քաշային կարգում բռնցքամարտի միջազգային պատանեկան առաջնության հաղթող է ճանաչվել, որ անցկացվել է Չեռնոգորիայում։ Այս շաբաթ աչքին կան նաև մեր պատանի շախմատիստները։ Սամսխե Ջավախքի տարածաշրջանային առաջնությունում Անդրեյ Գրիգորյանը և Նաիրի Սահարյանը համապատասխանաբար զբաղեցրին առաջին և երրորդ հորիզոնականները։ Մեր քաղաքի միակ երաշտական դպրոցը վերանորոգման կարիք ունի։ Երաշտական դպրոցը երկար տարիներ է վերանորոգում չի տեսել։ Միայն մասնակի նորոգվել է կտուրը և շենքի դիմային հատվածի պատուհաններն են փոխվել։ Կահույքը նույնպես շատ հին է։ Դպրոցի շենքը կապիտալ վերանորոգման կարիք ունի, սակայն այս տարի շենքի վերանորոգման նախագիծ չկա։ Ահալքալակի լողավազանը նույնպես խնդիրներ ունի։ Այն 2 տարի է չի գործել, ինչպես կորոնավարակի, այնպես էլ տեխնիկական խնդիրների պատճառով։ Սակայն, ինչպես նշում է լողավազանի տնօրենը, բոլոր խնդիրները վերացվել են և լողավազանը պատրաստ է վերաբացվելու։ Մարտի 15-ից Վրաստանում փակվել են բոլոր COVID կենտրոնները, այդ թվում նաև Նինոս Մինդայինը։ Դրանք գործում են հիբրիդային ռեժիմով։ Արտադրիր Վրաստանում պետական ծրագիրը հայտարարել է բիզնես գաղափարների մրցույթ։ Հետաքրքրվողները մարտի 21-ից կարող են ներկայացնել իրենց բիզնես նախագծերը։ Այս շաբաթ այսքանն ենք նախատեսել մեր եթերում։ Հետևեք մեզ, եղեք տեղեկացված։ Մինչ նոր հանդիպում։